Երեխաների պաշտպանության միջազգային օրը նշվում է ամեն տարի հունիսի 1-ին։ Հաստատվել է 1949 թվականին Փարիզում Կանանց միջազգային դեմոկրատական ֆեդերացիայի կողմից։ Տոնն առաջին անգամ նշվել է 1950 թվականին։ Հայաստանը Երեխաների իրավունքների մասին կոնվենցիան վավերացրել է 1990 թվականին։ 1996 թվականին ընդունվել է Երեխայի իրավունքների մասին Հայաստանի Հանրապետության օրենքը։ Տոնը նշում են հանրապետության բոլոր մարզերում և Երևանում, կազմակերպվում են միջոցառումներ։ Միջազգային օրվա ծագումը սկսվում է 1925 թվականից, երբ տարբեր երկրների ներկայացուցիչներ հավաքվեցին Շվեյցարիայի Ժնև քաղաքում առաջին երեխաների բարեկեցության համաշխարհային կոնֆերանսի համար։ Այս համաժողովից հետո աշխարհի մի շարք կառավարություններ մի օր նշանակեցին որպես երեխաների օր՝ կարևորելու երեխաների խնդիրները։ 1949 թվականի նոյեմբերի 4-ին Կանանց միջազգային դեմոկրատական ֆեդերացիան սահմանեց հունիսի 1, որպես երեխաների պաշտպանության միջազգային օր, որը նվիրված է երեխաների բարեկեցությանը, իրավունքները և երջանկությունը կարևորելուն։ 1956 թվականին Միավորված ազգերի կազմակերպության կողմից հնչեցվեց Երեխաների իրավունքների մասին հռչակագիրը, որը իրենից ներկայացնում էր առաջարկություններ, որ ի պաշտպանություն երեխաների ընդունվել է բազմաթիվ պետությունների կողմից, իսկ արդեն 1989 թվականին այդ կազմակերպությունը հաստատել է Կոնվենցիա երեխաների իրավունքների մասին՝ որոշիչ պարտականություններ բոլոր պետություններին իր անչափահաս քաղաքացիների հանդեպ։ Փաստաթղթում ամրագրված են մեծահասակների պարտականությունները և երեխաների իրավունքները։ Երեխաների պաշտպանության միջազգային օրվա առթիվ բազմաթիվ դպրոցներում և մանկապարտեզներում անցկացվում են ավանդական տոներ։ Երեխաների համար կազմակերպվում են զանազան սպորտային մրցույթներ և համերգներ՝ անակնկալներով լի։ Բազմաթիվ քաղաքներում անցկացվում են մրցույթներ՝ նկարներ ասֆալտի վրա։